Բազմաթիվ առաջարկներ են ստացվում ցուցակների վերաբերյալ, մասնավորապես էլեքշներում կարգով, երբ մարդիկ փորձում են տեսնել, թե իրենց հասցեում ովքեր են գրանցված, տեսնում են, որ անծանոթ մարդիկ տասնյակից ավել իրենց հասցեներում գրանցված են։ Այս անճշտությունները ինչի հետ են կապված։ Նաև խնդրում եմ անդրադառնալ այն հարցին, պայմանավորված վերջին շրջանի իրադարձություններով, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի և Աննա Հակոբյանի բաժանությամբ։ Հիմա մասնավորապես նաև այն համատեքստում, որ ընտրական օրենսգրքում բազմաթիվ փոփոխություններ են կատարվել և հիմա «Իմ քայլը» հիմնադրամը ասոցացվում է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, թե ոչ, ինչպես նաև Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներքաղաքական քարոզարշավներն են մեկնարկել և Հանրային հեռուստաընկերությունը դրանք ակտիվորեն լուսաբանում է, տարբերություն դնելով ընդդիմադիր դաշտում տեղի ունեցող մյուս քարոզչություններին։ Հիմա դուք այս համատեքստում կարողանալու եք ապահովել բոլոր կուսակցությունների հավասար սկզբունքով լուսաբանումը։ Շնորհակալություն։ Սկսեմ վերջից։ Հարգելի լրագրողներ, հավասար լուսաբանում պիտի ապահովեք դուք։ Լուսաբանումը ապահովում եք դուք։ Մենք կենտրոնական հանրային հեռուստաընկերությունը, հանրային հեռուստաընկերությունը, եթե հանրային հեռուստա, ես չեմ ասում, որովհետև մեր տեսանկյունից կլինի հանրային հեռուստաընկերություն, թե մնացած լրատվամիջոցները, բոլորը մեր տեսանկյունից նույն հարթության մեջ են։ Այսինքն, այստեղ հանրային հեռուստաընկերությունը ունի օրենքով սահմանված պարտավորություններ, որպես պետական ֆինանսավորում ստացող հեռուստաընկերություն, որը պարտավոր է ապահովել։ Եվ եթե, այսպես ասենք, հանրային հեռուստաընկերությունը որևէ իր պարտականություն չկատարի, ինչպես գիտեք, ՀՌԱՀ-ը, այս պարագայում ՀՌԱՀ-ը հետևում է այդ, նաև ՀՌԱՀ-ը հրապարակել է արդեն իր մեթոդաբանությունը մոնիտորինգի, կարող եք վերցնել ծանոթանալ, և ՀՌԱՀ-ը ապահովելու է դա։ Եվ այստեղ կոնկրետ հեռուստաընկերությունների կողմից իրենց պարտականությունների կատարման մոնիտորինգը իրականացնելու է ՀՌԱՀ-ը։ Եվ ՀՌԱՀ-ը մեզ նաև տեղեկացնելու է այդ ընթացքի վերաբերյալ, այսինքն, եթե խնդիրներ կան, եթե խնդիրներ չկան և այլն։ Այսինքն, սա մեկ։ Մյուսը, ասացիք, ես չհասկացա, թե վարչապետի և իր տիկնոջ ամուսնալուծությունը ինչու հարցի։ Տեսեք, երբ որ մենք ունենանք գրանցված կուսակցություններ, այդ ժամանակ մենք արդեն ընտրական օրենսգրքով սահմանված կարգով կանդրադառնանք նաև հիմնադրամներին, նրանց ծավալած գործունեությանը։ Ես կարող եմ ասել, որ այսօր մենք կհրապարակենք մի պարզաբանում, որտեղ այս խնդրին կա անդրադարձ։ Այս խնդրին կա անդրադարձ, այսինքն ոչ թե «Իմ քայլին», այլ ընդհանրապես բարեգործական կազմակերպությունների և կուսակցությունների թեկնածուների այդ կապին, ասոցացված, չասոցացված։ Ես դա կհրապարակենք, դա նաև ձեզ բոլորիդ կուղարկի, որպեսզի նաև դա, այդ հարցի պատասխան ունենաք, բայց ամեն դեպքում մենք իրավիճակը սկսում ենք գնահատել, երբ որ ունենք կուսակցություններ գրանցված և թեկնածուներ։ Երբ որ մենք չունենք գրանցված կուսակցություններ, չունենք թեկնածուներ, ենթադրություն, այսպես ասենք, ենթադրություններով չեն կարող առաջնորդվել և չեն կարող որևէ գործընթաց, իրավական գործընթաց հարուցել։ Սա էլ մի քանի, հա, ցուցակների հետ կապված, հայ, հարգելի գործընկերներ, ցուցակները, ինչպես գիտեք, վարում է ներքին գործերի նախարարությունը, ընտրողների ցուցակները։ Ես ներքին գործերի նախարարությունը վերջերս, այսինքն կոնկրետ միգրացիայի և քաղաքացիության ծառայությունը, վերջերս հանդես էր եկել պարզաբանմամբ։ Ես կարող եմ նորից դա ներկայացնել, որ անձը որևէ բնակելի տարածքի հասցեով կարող է հաշվառել երկու եղանակով։ Բնակելի տարածքի սեփականատիրոջ կամ սեփականատերերի գրավոր համաձայնությամբ, այդ դեպքում փաստացի բնակության հանգամանքը չի ստուգվում։ Եվ երկրորդը, փաստացի բնակության հիմքով։ Այս դեպքում անձը գրավոր հայտնում է իր բնակվելու հասցեն լիազոր մարմնին, դիմելով տվյալ հասցեում հաշվառվելու համար։ Անձի դիմումում Նշված հասցեում բնակվելու փաստը ստուգվում է ոստիկանության կողմից։ Այս դեպքում հաշվառումը իրականացնում է փաստացի բնակվելու փաստը հավաստող տեղեկությունը ոստիկանության կողմից միգրացիա եւ քաղաքացիական ծառայության բաժնին տրամադրելուց հետո։ Այսինքն, եւ այն խնդիրները, որ այս նույն պարզաբանման մեջ ըստ էության նշվում է, որ այն խնդիրները, որոնց, այսինքն, որոնց մասին բարձրաձայնվում է, 2006-2019 թվականներին կատարված հաշվառումների մասին է։ Այսինքն, երբ որ նույն, ասենք, սեփականատերը այն նախորդ տարիներին ինքը չի, այսպես ասենք, ստուգել, թե իր հասցեում ովքեր կան հաշվառված։ Եվ այսօր, երբ որ օրինակ ստուգում է, տեսնում է, հա, քավ լիցի, տեսնում է, հանգիստ կարող է ինքը սեփականատերը բոլոր իրեն համար անցանկալի անձանց հեռացնել այդ հասցեի հաշվառումից, բայց սա կապ չունի ոչ ընտրությունների, այսպես ընտրությունների հետ, ոչ ընտրությունների որակի հետ, որովհետև մարդիկ հաշվառում են նաև, ասենք, որևէ բնական վարձով բնակվելու ժամանակ դիմում են լիազոր մարմնին և նույնիսկ առանց սեփականատիրոջ իմացության, հենց այս կարգավորման հիմքով, իրենք փաստացի հաշվառում են այդ հասցեում։ Հետո տեղափոխվում են այլ տեղ բնակվելու։ Երբ որ սեփականատերը չի ստուգում, ստացվում է, անցնում է երկար ժամանակ, մեկ էլ, այսինքն, երկար ժամանակ անցալ, ինքը նոր իմանում։ Կա, այդ ընթացքում կա նույնիսկ սեփականության, սեփականատերն էլ փոխվել տվյալ անշարժ գույքի։ Որովհետև մեր ներկայիս օրենսդրությամբ հաշվառումը, քանի որ գույքի նկատմամբ որևէ իրավունք չի ստեղծում, կարող է սեփականատերը փոխվի, բայց գույքի, այդ անշարժ գույքի հասցեում հաշվառված անձիկ չեն հանվում հաշվառումից, հասկանում եք, այսինքն մարդը գնում է սեփականություն, եթե չի ստուգում ինքը, թե ովքեր են հաշվառված իր հասցեում, այդ կարող են, չգիտեմ, ասենք ինչ որ թվով մարդիկ լինել ու ինքը գնելուց հետո եթե չի ստուգում, այդ մարդիկ շարունակել են մնալ այդ հասցեում հաշվառված։ Եվ այն պահին, երբ որ ինքը այդ փաստը կարձանագրի, հա, այդ պահին նոր կիմանա այդ մասին։